խոսիր Հայաստան, դու, որ դարերի տանջանք ես տեսել և տարիների խնդություն միայն, ասա քո պատգամն ու խոսքը վսեմ աշխարհներին ու ազգերին համայն, տես, աղավնին է թառել քո նորոգ հարկի ձեղունին, որին դարերով երազել ես դու, վստահիր խոսել քո ժողովրդի և քո անունից բանաստեղծ որդուդ, լսում ես, երեկ իմ ընկերները Կարմիր Բլուրում մի բուռ ոսկեհատ ցորեն են պեղել, որ ցանել են մեր նախնիները հայ դեռ Ուրարտուում, քրտինքով ջրած հողն այս ժայռեղեն, սակայն նույն օրը իմ ընկերներն այդ ցորենի կողքին գտել են նաև պղնձե նիզակ, ի ցույց այն բանի, որ ծնված օրից հայ սերմնացանը սերմը մի ձեռքին, մյուսով զենք է բռնել, որ ցանած արտը պաշտպանի, ոչ ոք չի ասի այդ ցորենի բերքն ինչքան է եղել, ոչ ոք չի ասի ինչքան էր թիվը հայ ժողովրդի, մի բուռ ցորեն են Կարմիր Բլուրի հին բերդում պեղել և մի բուռ հայ է հասել հարության այս առավոտին, բայց այդ ցորենի հատիկը ամեն ցանք է մի հսկա, ամեն հայ ամուր սեղմած զսպանակ և այս մեզ հասած մի բուռ ժողովուրդն ու սերմը վկա, իր կորցրածը նա ետ կստանա։